Ես Պետրոս, ասում եմ, Արշակ Սրբազանը կաթողիկոսի դեմ իրար նկատմամբ ատելության զգացողություններ են տածում, բայց քանի որ կաթողիկոսը պաշտպանում է Արշակ Սրբազանին, մենք դառել ենք տիրադավ, գնացել դառել ենք Նիկոլական։ Նիկոլի նկատմամբ սեր ենք տածում, կաթողիկոսի նկատմամբ ատելություն, որովհետև դրանք ատելություն են տարածում, բայց իրար պաշտպանում են։ Արշակ Սրբազան ասում է, ես ճանաչում եմ վեհափառին, իմ հոգևոր հորը, նա ասում է, որ հանիրավի չի հաստատվել տեսանյութի իսկությունը, ոչ մի բոլոր տված եզրակացությունները ընդամենը քննչականին են, այն նույն քննչականին, որը ձերբակալել է Բագրատ Սրբազանին, այն նույն քննչականին, որը ձերբակալել է Միքայել Սրբազանին, այն նույն քննչականին, որը ձերբակալել է Մկրտիչ Սրբազանին, դրանք վստահություն չունեն, ոչ մի ուրիշ ապացույց չկա, Արշակ Սրբազանը հերքում է, փաստաբանը հերքում է, ատելությամբ են նրանք լցված, իսկ ինքը սիրով։ Արա զգուշ էլի, ընես կսիրեն, ընես կսիրեն քեզի։